Ազգային ժողովի падգամավոր Մարտուն Գրիգորյանը հայտարարել է Գյումրու քաղաքապետի ընտրություններին մեր քաղաքը կուսակցությունների դաշինքով մասնակցության մասին։ Գյումրեցիների հետ հանդիպման ժամանակ նա ներկայացրեց դաշինքի անդամներին նրանց անցած ուղին եւ խոսեց տասնյակ տարիներ Գյումրի քաղաքում իր կատարած բարեփոխումների եւ ապագա ծրագրերի մասին։ Մարտուն Գրիգորյանի անցած քաղաքական ճանապարհը մշտապես եղել է համաքաղաքացիների աչքի առջև։ Նա այն падգամավորն է, ում գործունեությունը մշտապես ուղղված է եղել քաղաքի հոգսերին եւ զարգացմանը։ Մեր քաղաքը դաշինքը ձևավորվել է Հայրենիք եւ Միացյալ Հայաստան կուսակցություններից։ Գյումրի քաղաքը նախ փոքր քաղաք է, հետո Գյումրի քաղաքի խնդիրներին լուծում տալու համար պետք է կարողանանք համախմբել բոլոր գյումրեցիներին, անկախ կուսակցական պատկանելությունից։ Եվ երբ որ մենք դաշինքով ենք մասնակցում ու հաղթանակ ունենալուց հետո մեզ համար պիտի ավելի հեշտ լինի աշխատել գյումրեցիների հետ, աշխատել մտավորականների հետ, աշխատել գործարարների հետ, բոլորի հետ ու որպեսզի մարդիկ չունենան ոչ մի կաշկանդող հանգամանք, որ աշխատում են քաղաքապետի հետ, ստիպված են լինելու աշխատել X կուսակցության ներկայացուցիչի հետ։ Առաջնահերթությունը այդ է։ Գյումրու քաղաքապետի թեկնածու Մարտուն Գրիգորյանն արդեն 18 տարի է քաղաքական դաշտում է, հմուտ է քաղաքական ուժերի ռեսուրսների արդյունավետ օգտագործման եւ բաշխման հարցում, իշահ Գյումրի քաղաքի բարգավաճման։ Լինելով ընդդիմադիր падգամավոր, Մարտուն Գրիգորյանը վստահ է, որ ընտրվելու դեպքում շահելու է միայն Գյումրի քաղաքն ու գյումրեցիները, քանի որ լինելով ընդդիմադիր քաղաքապետ ավելի զգոն եւ ուշադիր է լինելու, ավելի լուրջ եւ պատասխանատու է մոտենալու առաջադրանքներին ու քաղաքի խնդիրներին։ Բոլոր ուժային կառույցները խոշորացույցով հետևելու են քեզ որպես ընդդիմադիր քաղաքապետի, թե ինչ ես անում։ Բնականաբար այդտեղ շահելու է գյումրեցին, ինչ փող եկավ, մանրամասը ծախսվելու է քաղաքի վրա, գյումրեցիների վրա ու պարզ է, որ այդտեղից համ շահելու է գյումրեցին եւ մենք անփորձանք անվտանգ շարունակելու ենք աշխատել։ Մարտուն Գրիգորյանը մեծ պատասխանատվությամբ է վերաբերվում Գյումրու քաղաքապետի պաշտոնը ստանձնելու հավակնությանը։ Ընտրություններին մասնակցելը ինքնանպատակ չէ։ Քաղաքն ունի բազմաթիվ խնդիրներ, որոնք լուծելու համար Մարտուն Գրիգորյանը ու իր թիմը պատրաստ են վերցնել պատասխանատվություն եւ քրտնաջան աշխատել քաղաքը բարեկարգելու եւ գյումրեցիների կյանքն ավելի բարեկեցիկ դարձնելու համար։ Սիրելի գյումրեցիներ, այսօր բոլորիդ առաջ հայտարարում եմ, որ Մարտուն Գրիգորյան քաղաքապետը ի վիճակի կլինի փոխելու քաղաքում տրամադրություններն ու բարոյահոգեբանական վիճակը, կառուցելու այն անվտանգ, ապահով ու գունավոր քաղաքը, որտեղ կապրեն շփտացող մարդիկ։ Մարտուն Գրիգորյան քաղաքապետի պարտքն է լինելու վերականգնել մեր քաղաքում հարգանքը հեղինակություններ ունեցող մարդկանց նկատմամբ, արժանապատվությունը, մարդկային ինքնասիրությունը, ընտանեկան արժեքները, հարգանքը մեծի ու փոքրի նկատմամբ։ Արչևում թեժ մրցապայքար է սպասվում։ Պաշտոնական քարոզարշավը կմեկնարկի մարտի 15-ին եւ կտևի մինչեւ մարտի 28-ը։ Մարտի 30-ին ընտրապայքարի մասնակիցները ակնկալում են ազնիվ եւ ճիշտ ընտրություն, որի արդյունքում գյումրեցին կունենա այն քաղաքը, որին արժանի է։ Գյումրի քաղաքը ինձ համար իմ տունն է, իմ ընտանիքն է, իմ անցյալն է, իմ ներկան է, իմ ապագան է։ Ես իմ ամեն ինչը տեսնում եմ մեր քաղաքում, Գյումրի քաղաքում եւ բնականաբար այս քայլը պատահական չի եղել, որ ես առաջադրվել եմ որպես քաղաքապետ թեկնածու, որպեսզի կարողանամ իմ հնարավորությունների սահմանում ավելի շատ օգտակար լինել արդեն որպես քաղաքապետ։